Оля! Ава! Այսօր բոլորիս համար սրտորեն եմ, սկում է ամբողջ հայությունը եմ, մենք կազմելով նրա մեջ մի մասը, չենք կարող անտարբեր մնալ։ Սիրելի ժողովուրդ, մեր երկրի խորհրդանիշը մեր ազգի միասնությունը, իսկ ջահերի լույսը մեր միլիոն ու կես ազգի անմահությունը։ Թող այս երկրը դառնա դիլիֆի ու դիլիֆցիների համար ավանդույթ, քանզի արդեն ունենք եկեղեցի, որտեղ կանենք մոմավարություն։ Ունենք նաև խաչքար դրվացած հայոց մեծ եղերնի զոհերի հիշատակի համար։ Չեշտելով առանձին շնորհակալություն ենք հայտնում բոլոր բարերարների։ Ճանաչում! Եվ այժմ հիմա բոլոր մասնակիցներին կխնդրեի միասին մտել եկեղեցի եւ հայ մեր ասել, մեկ մի միլիոն ու կես մարտիրոսների սրբերին բարեխոսությունը խնդրել, որպեսզի կարողանանք մեծ ուժով ավելի ու ավելի կարողանանք այս գործը առաջ տանել, եւ մենք էլ չմոռանանք ամեն օր մեր սերունդին իրազեկենք մեր պատմությունը, որպեսզի բոլոր դեպքերում ուր էլ որ լինենք մենք կարողանանք արդարացի եւ ճիշտ պատմությունը իրազեկենք օտարներին։ Քայլ ենք դարերից ի վեր, սրանք պատահական խոսքեր չեն։ Մենք կառավարությունից պահանջում ենք ընդունել ցեղասպանությունը, քանզի ունենք եղբայրական կապ եւ հուսով ենք, որ Վրաստանի կառավարությունը վերահիշյալ նախադասության իմաստը ճիշտ կհասկանա։ Հիմա մենք մեկ բռունցք դարձած մեր ձայնը կհասցնենք մինչև տիեզերք ու կպահանջենք ճանաչում։ Ճանաչում! Ճանաչում!